Եվ աղջիկներ ջան, ուզում եմ ձեզ ներկայացնել մեր նորություններից ևս մեկը՝ քերիչ, որը մեզ կօգնի ավելի հաճույքով պատրաստել խոհանոցում գեղեցիկ համեղ աղցան մեր։ Քերիչը շատ ամուր պլաստիկից է, շատ ամուր է։ Ահա, այսպես ծալված վիճակում է այն, շատ փոքրիկ տեղ է զբաղեցնում, գեղեցիկ թփով է մեզ այն գալիս, գեղեցիկ տուփով, ահա։ Կոդը 910010, իր մեջ ներառում է նաև փոքրիկ բրոշյուր, որտեղ ավելի մանրամասը ներկայացնում է մեր քերիչը։ Ահա, փոքրիկ բրոշյուր է իր մեջ ներառվում, ունի 6 հատ գլխի, տարբեր, ահա, այստեղ ինչ կարող ենք անել և տեղադրել այն, որը մենք կցանկանանք օգտագործել։ Սա մեծ քերիչն է, ունենք հավասար շերտերի բաժանող, ունենք, ահա, տեսեք, այսպես ձևավոր կտրատելու, քերելու համար, վարունգ կլինի, կաբաչկա կլինի, ունենք ձողիկներ քերելու համար, ձողիկների տիպի քերելու համար։ Նշեմ, որ մեր այս չեն ժանգոտում, մեր նասատկանները չեն ժանգոտում, շատ որակով են, շատ ամուր են և շատ սուր են շեղբերը։ Սա խուզի համար է և ունենք մանր քերելու համար։ Գեղեցիկ առանձին գալիս է սիրուն փաթեթավորված տոպրակներով և գեղեցիկ ծալված ուտով։ Եվ սա պաշտպանում է մեր ձեռքերը, այն քերելիս, քերելիս պահում է, ամուր բռնում է, բանջարեղենը կլինի, միրգ կլինի, ինչ-որ ցանկանանք որ քերենք, տեսեք, ահա, այս տեղատամներով բռնում է և քերելիս չի վնասում մեր մատերը, պաշտպանում է մեր մատերը։ Այս սա կարող եք օգտագործել այս վիճակում, կարող եք և սա բացել և բռնել, հիմա ես փորձեմ նաև բացած վիճակում, ահա, կարող եք օգտագործել, ահա, այս վիճակում, շատ ամուր է, բավականին երկար այն կծառայի։ Սա այստեղ ունի ամրացնելու տեղ, ահա, այստեղ ինքը ունի ամրացնելու տեղ, այնպես որ քերելու ընթացքում այն դուրս չի թրչի և ավելի արագ կքերենք։ Այստեղ ինքը կողքերից ունի ամրացնելու տեղ, ահա, տեսեք, ունի ամրացնելու տեղ և ահա, այսպես սա ամրացնելով և միրգը տեղադրելով մեջը շատ ավելի արագ կարող ենք քերել և չվնասել մեր մատերը։ Եվ այսպես մեր քերիչի կոդն է 910010։ Իրան նամուր պլաստիկից, սուր ժանգոտող շեղբեր, ծալվող մեխանիզմ և ձեռքի բռնակ։ Ահա սա մեր խոհանոցի օգնականը։ Եվ ուզում եմ ձեզ ներկայացնել մեր նվերները նորեկների համար 9-րդ կատալոգից։ Կատարելով գնումներ կատալոգից, սկսած 13,490 դրամի, դուք կունենաք ամբողջ տեսականու համար զեղչ 20% և հաջորդ կատալոգի ձեր գնումների հետ, 9,550 դրամի գնումների հետ միասին, կստանաք այս հիանալի հավաքածուն նվեր ընդամենը 10 դրամով, լվացքի փոշի և սպիտակեցնող փոշի, և ի դեպ 24 ժամվա ընթացքում կատարեք գնումներ և ստացեք հաճելի անակնկալ նվեր։